Հայը Պետրոս Դուրյան, բանաստեղծ, դրամատուրգ։ Ծննդավայրը Կոստանդնուպոլիս, Սկյուտար, 1851 թվական, մայիսի 20։ Իսկ աննշան եթէ մնայ երկրի մէկ խորշն հողակոյտն իմ, եւ յիշատակս ալ թառամի, ահ, այն ատեն ես կը մեռնիմ։ Պետրոս Դուրյանը ծնվել է 1851 թվականի մայիսի 20-ին Կոստանդնուպոլսի Սկյուտար թաղամասում։ Հայրը երկաթագործ էր եւ դժվարությամբ էր կարողանում հոգալ ընտանիքի ապրուստը։ 6 տարեկանում մանուկ Պետրոսն ընդունվում է Սկյուտարի ճեմարանը։ Դեռ ճեմարանական տարիներին նրա մեջ արմատ էր գցել գրականության նկատմամբ սերը, որին հավատարիմ մնաց մինչև վերջին շունչը։ Աշխարհը պատանի Դուրյանի համար երգ էր, եւ նա չէր կարող ապրել առանց այդ երգի։ Բնությունն ամբողջ երգ մ'է։ Իր վերջին նամակում գրում է մահամերձ բանաստեղծը եւ շարունակում. «Ահ, գեղեցիկ կեանք մ'ալ կայ, սէր է այդ։ Երգել, աղօթել ու սիրել, ահ, ինչ բանաստեղծական կեանք, ինչ կատարեալ կեանք»։ Ահա այդ կատարեալ կեանքին էր ձգտում բանաստեղծ պատանին, եւ նրա իղձը մասամբ կատարվում է, երբ կապվում է թատրոնի հետ։ Նրա ծննդյան տարեթիվը հստակ չեն նշում ոմանք, լսել են ընդամենը, որ 20 տարի է ապրել, 852-ին գումարում են 20, ստանում են 1872։ Մինչդեռ նա ծնվել է իրականում 51 թվականի մայիսին, մայիսի 21-ին։ Ծնվել է Պոլսի Սկյուտար արվարձանում կամ թաղամասում, այս պատճառով էլ հետագայում նրան անվանել են Սկյուտարի սոխակ։ Բուն անուն ազգանունը եղել է Պետրոս Զմպայան, որովհետև արհեստագործի ընտանիքում է ծնվել, իսկ զմպան երկաթագործ հյուսնի գործիք է, այսպես ասած դուրը, որ հետագայում Պետրոս Դուրյանն ինքը այդ Զմպայան ազգանունը փոխարինել է հայերենով, ինքն է դարձրել Դուրյան։ Պետրոս Դուրյանը 19-րդ դարի հայ առաջին գրողն է, որ պատմական անցյալը պատկերելիս արտահայտել է ժողովրդի բողոքն ու ատելությունը թագավորների ու նախարարների հանդեպ։ Հրաժարվելով պատմական ողբերգության թեմայից 1871-ին գրել է «Թատրոն կամ թշվառներ» դրաման։ Գաբրիել Սունդուկյանից եւ Հակոբ Պարոնյանից անկախ հանգել արդիական թեմայի անհրաժեշտության գաղափարին։ Հասարակական կյանքում տեսնելով աղքատացում ու թշվառություն, ցույց է տվել դրանց բարոյական, հոգեկան ծանր հետևանքները։ Ինչ վերաբերում է թատերգություններին, որոնք 13-ն են, որոնց նա նվիրել է իր ստեղծագործական կարճատև գործունեության մի զգալի մասը, իրենցից ներկայացնում են հիմնականում պատմական ողբերգություններ, նույնիսկ բեմադրվել են Պոլսի թատրոնում մեր հանրահայտ դերասանապետի Հակոբ Վարդովյանի թատրոն Օսմանիեում։ Այս ասպարեզում բնականաբար պատանի ժանրը, թատերգությունը ամենից առաջ գրական ձիրքից բացի պահանջում է հարուստ կենսափորձ, պահանջում է բնավորությունների քաջ իմացություն, ինչը բնականաբար Պետրոս Դուրյանը չէր կարող ունենալ ոչ միայն իր տարիքի բերումով, այլև իր ինքնամփոփ, մեկուսացած, մելամաղձոտ խառնվածքով։ Դուրյանը մեծացավ կարիքի ու թշվառության մեջ։ Սկյուտարի ճեմարանում, երբ ունևոր ընտանիքների զավակները գնում էին ճաշարան, Պետիկը հնարավորություն չունենալով նախաճաշ բերելու, փակվում էր դասասենյակում եւ կարդում էր, գրում։ Գրում էր նաեւ տանը, դպրոց գնալուց առաջ եւ երեկոները, մինչեւ խոր գիշեր։ Պատահում էր, որ խստակրոն հայրն արթնանում էր կեսգիշերին եւ, տեսնելով կանթեղի աղոտ լույսի տակ գրքի կամ թղթի վրա հակված որդուն, սաստում էր. «Ծո, տահա նստեր ես, լույս կվառես»։ Աղքատի տանը ճրագը վառ թողնելը շռայլություն էր։ Եվ միթե հայրական օջախում առկայծող կանթեղը չէր, որ պատանու երևակայության մեջ ուրվագծեց խրճիթի ու դղյակի անջրպետը, ներշնչեց նշանավոր ընդհանրացումները։ Տնակի մեջ մարի առկայծ կանթեղն հող, այն մութին մեջ նօթի տղեկ կը հեծեն։ Դղյակն խրախ, մինչև լույս ջահ կը հիւծեն։ Աղքատ ընտանիք էր, բայց այդ ընտանիքում գիտեին կրթության, գիտության հարգը։ Վաղ տարիքից, 5 տարեկանից վարժեցնում են ֆրանսերեն սովորելու մեջ։ Հաճախում է այն ժամանակների հայոց ազգային վարժարանը Սկյուտարի, որ մեծ համբավ եւ հեղինակություն ունենալու շնորհիվ կոչվում էր նաեւ Սկյուտարի ճեմարան։ Ճեմարանում ուսումնառության դժվարին օրեր է անցկացրել, որովհետեւ աղքատիկ ապրուստը հնարավորություն չի տվել, որպեսզի երեխան կարողանա կանոնավոր սովորել, եւ այս պատճառով էլ ուսմանը զուգակցել է աշխատանք, մանկական աշխատանք, որ շատ ավելի էժան էր գնահատվում, քան ավագների աշխատանքը։ Այս պատճառով մենք դրան տեսնում ենք մեկ դեղագործի աշակերտի դերում, մեկ տեսնում ենք սեղանավորի, լումայափոխի, այսօրվա էքսչենջերի աշակերտի դերում։ Այսպես Որդիկ բեյ անունով մի լումայափոխ կար, որ Պետրոս Դուրյանին պարզապես օգնելու նպատակով։ Ինչեր չարեց Պետրոս Դուրյանը կարոտյալ ընտանիքին օգնելու համար։ Եղավ դեղագործի աշակերտ, դարձավ գրագիր, զբաղվեց դերասանությամբ, սակայն մխիթարանք գտավ գրելով. «Ստակը չեմ ատեր, բայց գրիչը կսիրեմ, սփոփ մենա ինձի այս անձուկ կացության մեջ», խոստովանել է բանաստեղծը ընկերոջն ուղղված նամակներից մեկում։ Մենք երկար ժամանակ Պետրոս Դուրյանի ստեղծագործության նկատմամբ ունեցել ենք անքննելի վերաբերմունք։ Հմայքը գիտական ճանաչողության, բանաստեղծական նյութի, գրական ուղղության նկատմամբ միշտ էլ առավելություն է ունեցել։ Եւ կարծես սա խանգարել է մեզ, եւ կարող ենք հիմա ակներևաբար հաստատել, որ եկել է արդեն Պետրոս Դուրյանի քննական ճանաչողության դարաշրջանը։ Պետրոս Դուրյանը մեծ նշանակություն է տվել հրապարակախոսությանը։ Դուրյանն իր հրապարակախոսական ելույթները տպագրել է Օրագիր Ծիլն Ավարայրվո թերթում թե բուն ստորագրությամբ, թե Նորայր Արմենակ ստորագրություններով։ Դեռ աշակերտական նստարանից բնականաբար կարդում էր հայ միջնադարյան քնարերգություն, այն ամենը, ինչ մատուցվում էր աշակերտներին հայկական դպրոցներում, վարժարաններում։ Սիրում էր Ղևոնդ Ալիշանին, Մկրտիչ Պեշիկթաշլյանին, Մխիթարյան հայրերի քերթվածքները, Մկրտիչ Ղրիմյանի գրական գործերը եւ նրանց հանգույն, ինչպես արդեն ասացի, մի քանի հայրենասիրական տաղ է հեղինակել։ Դուրյանի քնարական ամենամեծ արժեքները ստեղծվեցին կյանքի վերջին տարում, երբ կրծքի տակ արդեն բույն էր դրել մշտնջենական վերքը՝ հյուծախտը։ Գերեզմանին հակած 20-ամյա պատանին չհանձնվեց ճակատագրի տնօրինությանը, ըմբոստացավ մահվան դեմ, վրեժ առավ սև ճակատագրից։ Նա շտապեց իր իսկ խոսքերով ասած անդուլ կերպով թոթվել քնարը, մրմնջալով բանաստեղծական մնաք բարևները։ Սա յուրատեսակ սխրանք էր, պարտքի ու պատասխանատվության գիտակցում ժամանակի ու սերունդների առաջ, որին ի զորու են միայն մեծ հոգիները։ Դուրյանի ստեղծագործության մեջ մենք տեսնում ենք նրա կյանքը։ Իր կյանքի պատկերները, որ ներկայացրել է Դուրյանը, բոլորը իսկապես ռեալիստականի տպավորություն են թողնում։ Դրանք ռեալականությունն են, դեռևս ռեալիզմ չեն։ Եվ Դուրյանի ստեղծագործության մեջ, այո, մենք տեսնում ենք մարդկային տառապանքի, մարդկային զգացմունքների, մարդկային այլակերպ ապրումների գրական կերպավորման, պատկերավորման բացառիկ մի աշխարհ։ Մոռանում ենք հաճախ, որ բանաստեղծությունն ամենից առաջ պատկերավոր խոսք է եւ ոչ թե ճամարտակություն, ոչ թե փիլիսոփայելու ճիգ ու ջանք, ոչ թե արհեստականորեն խելոք երևալու ձգտում։ Մինչդեռ Պետրոս Դուրյանը ընդհակառակը, նա ազնվորեն, անկեղծորեն ներկայացրել է այն, ինչ զգացել է ինքը։ Սիրել է արդյոք Սկյուտարի սոխակը։ Այս հարցը հաճախ է մտահոգել դուրյանագետներին։ Դրա պատասխանը որոնել են գրողի նամակներում։ Վկայակոչել նրա այն խոսքերը, թե կինը եղել է իր երևակայության տիրուհին, երազի երփներանգ աստղը կամ ճաճանչոտ ծաղիկը, շողերի ու բույրերի թագուհին։ Սիրերգակ Դուրյանը տարբերվում է մեր մյուս բանաստեղծներից։ Նա հախուռն է ու պոռթկուն։ Նրա քնարը Մեծարենցի հիանալի բնութագրմամբ թունդ է։ Այս հանգամանքը դիտել ու արժևորել է նաև Վալերի Բրյուսովը։ Պատանի Դուրյանը մնում է հայ պոեզիայի պատմության մեջ որպես վառ, հրաշեկ շտրիխ։ Ի թիվս մյուս ավելի հանդարտ բանաստեղծների, նա ցույց տվեց, թե ինչ է նշանակում ստեղծագործության մեջ ավյունը։ Անմիջական ապրումների ուժը հաճախ ոչ միայն փոխարինում են դպրոցին, տեխնիկային, այլև անչափ վեր են բարձրացնում դրանցից։ Սրանում է ստեղծագործության պատմական նշանակությունը։ Հաճախ են խոսել Դուրյանի սիրո մասին։ Սիրել է Դուրյանը, թե չէ։ Իհարկե սիրել է։ Առանց սիրո զգացմունքի, առանց կենդանի մարդկային զգացմունքների եւ ապրումների չէին ծնվի սիրո այն հրաշք բանաստեղծությունները, որոնք ձևավորվել են Պետրոս Դուրյանի գրչով։ Բայց նրա սերն էլ ցավի հետ միախառնված է։ սիրած աղջիկը նրան մերժել է ասելով. «Քնար տե ցուրտ սիրտ եւ սերը ցավ»։ Եւ երբ որ դրժման խոսքը լսում է բանաստեղծը, հարկադրված է լինում ասել, թե որոտացին խոկմանցս ամպեր, կայծակնահար ըրին հոգիս, մոխիր դարձրին երազներս հիս։ Խորշ մը կար, որ զիս չծաղրեր, այն լուռ փոսն էր գերեզմանիս։ Բույլ մը կնճիռ, փունջ մը կայծակ, դժոխք մանեծք խոցեց հոգիա։ Մեր նախորդ շրջանի բանաստեղծները անավարտ աշխատության մեջ Հովհաննես Թումանյանը խորհուրդ է տալիս նայել Դուրյանի ներսը, տեսնել վաղամեռիկ հանճարի ծանր հոգեկան կռիվն ու դրաման։ Հենց ներսը թափանցելու դեպքում է պարզ դառնում, որ Դուրյանը տառապանքի բանաստեղծ է, համամարդկային տառապանքի։ Նա չգրեց նմանողական ոչ մի տաղ, մնաց ժամանակի այն հազվագյուտ բանաստեղծը, որ Արշակ Չոպանյանի բնորոշմամբ գաղափար ու բնություն իր սրտի մեջ փնտրեց։ Եթե մեր գրականության երախտավորներից շատերը, սկսած Թումանյանից, Իսահակյանից, մինչև Չարենց, Տերյան եւ այլն, իրենց ամբողջ ստեղծագործությամբ հսկայական հետք ու ազդեցություն թողեցին մեր գրականության հետագա ընթացքի վրա, այդ նույն ազդեցությունը ունեցավ Դուրյանի յուրաքանչյուր բանաստեղծությունը, եւ սա ոչ չափազանցություն է, ոչ էլ սնապարծություն։ Հատկապես կյանքի վերջին տարով թվագրված բանաստեղծությունները, 1871 թվականին թվագրված բանաստեղծությունները, մոտ 20-25-ն են դրանք, դրանցից ամեն մեկը մի ինքնատիպ կոթող է, գլուխգործոց, որտեղ այնքան հրաշալի երևում է բանաստեղծի հուզաշխարհը, նրա պոռթկումը անարդար ճակատագրի դեմ, նրա վիշտը, տառապանքը։ Ընկերոջը Տիգրան Ադամյանին գրած նամակում բանաստեղծը հետևյալ միտքն է հայտնում. «Ազնիվ բարեկամ, ձմեռը քեզ կգրեի, թե կմսիմ, արդ կդողդոջեմ, բերնես միշտ արյուն կհոսի, կհյուծիմ, ճակատիս վրա կենաց շիկնոտ ժպիտը կտժգունի, անդուլ կերպով քնարս կթոթվեմ, անհուն մնաք բարովի համար անոնց, որոնք իրենց ծալքերը ինձ չբացին, այլ միայն դուրսէն ճաճանչեցին, նախ կնոջ, երևակայությանս տիրուհւոյն, երազիս այն երփներանգ աստղին կամ ճաճանչոտ ծաղկին, ոչ, ավելի շողերու եւ բոյրերու թագուհւոյն»։ Դուրյանի ռոմանտիզմը որքան էլ տարօրինակ է, եւ Դուրյանի հմայքն ու սխրանքը ստեղծագործական, այստեղ պետք է որոնել, այդպես էլ մեզանում չգերազանցվեց։ Եթե մենք նկատի ունենանք քնարերգության ընդհանուր ընթացքը, Միսակ Մեծարենցին էլ ներառելով, Ինտրային էլ ներառելով, ամեն դեպքում կարող ենք ասել, որ Ինտրան չուներ Դուրյանի ստեղծագործական պաթոսը, կրակը, նա ավելի խաղաղ էր, հանգիստ, թեև շատ զուգահեռներ կարելի է բերել նոճիների գեղարվեստական պատկերների կրկնության, իմաստավորման հետ, ազդեցությունների որոշակի մթնոլորտում, որ ի վերջո ինքն էլ նկարչական ձիրք ունենալով առաջիններից էր, որ պատրաստել էր Դուրյանի դիմանկարը։ Դուրյանն իր մտերիմներից մեկին Արմեն Լուսինյանին գրում է. «Ահ, այսպես միշտ իմ վրա գուրգուրալով, կուզեք, որ միշտ շնորհակալ ըլլամ, ինչ ըրի ձեզի, չեմ գիտեր, եղբայր իմ։ Ահ, գիտեմ, դալկահար դողդոջ ըլլալուս համար զիս սիրեցիք, բանաստեղծական մը ըլլալուս համար բանաստեղծէ մը գրավվեցա, գիտեմ։ Եթե ճակտիս վրա վարդ ունենայի, կիները զիս պիտի սիրեին։ Ահ, ավելի լավ է, որ դալուկն ունիմ, եւ բանաստեղծները զիս կսիրեն»։ Պետրոս Դուրյանն էլ ապրելու իրավունք է պահանջում. «Երկնքի աստղեր, հոգւոյս մէջ ինկէք, կայծ տուէք, կեանք ձեր սիրահարին հեք։ Ինչ երազավերջ գրկել ցուրտ շիրիմ, այս ճակատագիրն ինչ սեւ է, Աստուած, արդեօք դամբանի մրուրով է գծուած»։ Եւ հետո մահամերձի հոգեվիճակը. «Գիշերն միշտ դագաղս, աստղերը ջահեր, լուսինն յար կու լայ, խուզարկէ վհեր, եւ մահամերձն ալ կ'ուզէ երկու բան. նախ կեանքը, ետքը լացող մը իր վրան։ կլան մարդիկ, որ լացող մը չունին, անոր համար դրաւ այդ լուսին։ Կլան մը կլինեն մարդիկ, որ լացող չունեն, լուսնին դրա համար է Աստված դրել։ Միանգամայն իրավացի էր Պարույր Սևակը, երբ Դուրյանին համարում էր մեր քնարերգության Վահագնը, գրելով. «Նա է մեր քնարերգության առաջին մեծը եւ միշտ կմնա վերջինի կողքին, որովհետեւ նա չի հնանում, ինչպես չեն հնանում ժպիտն ու հառաչը, ծիծաղն ու հեծկլտոցը»։ Պետրոս Դուրյանի կապակցությամբ Պարույր Սևակը գրել է. «Մեր նոր քնարերգության Վահագնը»։ Եւ հետո հիմնավորում է, թե ինչու։ Նրա պես ասում է՝ հուր շրթունքով, բոց մորուքով, անակնկալ, ուժով եւ այլնով, եւ այլնով, եւ այլնով, եւ այլնով։ Իսկապես որ դուրյանական սիրելն ու դրժելը, լճակն ու տրտունջքը բոլոր ժամանակների հայ քնարերգության ամենաբարձր գագաթներն են։ Պետրոս Դուրյանի ստեղծագործական գագաթնակետը իհարկե ընդունվել է եւ ճանաչվում է Տրտունջքը։ Տրտունջքը բարդ ստեղծագործություն է, արվեստագետի, մարդու եւ Աստծո հարաբերությունների շղթայի մեջ։ Մենք տեսնում ենք սկզբում մարդուն, մարդը, որ ծանր կացության մեջ է։ Կարծես թե բանաստեղծությունը բացվում է ներքին հաշտարար տրամադրությամբ. «Էհ, մնաք բարով, Աստված եւ արև, որ կպլպլակ իմ հոգուս վերև»։ Հաշտվել է, գնում է, բայց աստիճանաբար նյութը բացելու եղանակը Դուրյանին հանգեցնում է զարմանալի փոթորկոտ զգացողության։ 1871 թվականի սկզբներին երևում են բանաստեղծի մահացու հիվանդության, թոքախտի առաջին նշանները։ Սկզբում կյանքով լեցուն պատանին դրան ուշադրություն չէր դարձնում եւ շարունակում էր ստեղծագործել։ Նրա լավագույն երկերի մեծ մասը ստեղծվել է հենց նույն թվականի ընթացքում։ Բանաստեղծ մը մահվան չսոսկար, գրում է նա այդ օրերին։ Այն ատեն իրավունք ունեի ցավելու, երբ ամենքն անմահ ըլլային եւ ես միայն մահկանացու։ Բայց որքան էլ բանաստեղծը չսարսափեր մահից, դաժան հիվանդությունը կատարում էր իր սև գործը։ Տարվա վերջին Դուրյանն արդեն գամված էր անկողնուն, իսկ 1872 թվականի հունվարի 21-ի գիշերը Պետրոս Դուրյանը կնքում է իր մահկանացուն։ Պետրոս Դուրյանը մտնում է թատրոնի բակ, հեռվից հեռու նրան համակրող դերասանուհիները, դրանցից մեկը Թերեզա Չուհաջյանը, մեկը Ազնիվ Հրաչյան, զրուցում են իրար հետ, մեկը մյուսին, թե՝ «Քա Թերեզա, քուգինդ եկավ»։ Չարաճճի աղջիկները միմյանց ծաղրելու սովորություն ունեն, չէ՞։ «Քուգինդ եկավ», մյուսը պատասխանում է. «Այնչափ դժգույն է, որ շուտով կմեռնի, ինձի պետք չէ»։ Եւ այս խոսակցությունը վարվում է այնպիսի մտահոգությամբ, որ հանկարծ Դուրյանը չլսի։ Բայց մահամերձի զգացողությունը շատ սուր է լինում։ Լսողությունը նույնպես։ Նա լսել է, թե ինչ են խոսել։ Հաջորդ օրը թատրոն գալով կարդում է «Լճակ» բանաստեղծությունը, որտեղ հետեւյալ տողերն են. «Ոչ ոք ըսաւ, հեգ տղա, արդյոք ինչու կը մխայ, թերեւս ըլլայ գեղանի, թէ որ սիրեմ չմեռնի։ Ոչ ոք ըսաւ, սա տղին պատռենք սիրտը տրտմագին, նայինք ինչեր գրուած կան, հոն հրդեհ կայ, ոչ մատեան, հոն կայ մոխիր, յիշատակ, ալեակ թուզին թող լճակ, զի քո խորքիդ մէջ անձկաւ յուսահատ մնաս»։ Ինչո՞ւ մռնչեք, նոճիկ սևազգեստ, պիտի մեռնիմ ես։ Սիրելիքս բոլոր խոյս տուին քովէս, պիտի մեռնիմ ես, տխուր գերեզման, որչափ ինձ մօտ ես, պիտի մեռնիմ ես։ Ես մեռնիմ նէ, մի գար, մի լար իմ տապան, հողը, լեռը, սարը, ձորը զիս կողբան։ Պետրոս Դուրյանը իր մահկանացուն կնքեց 1872 թվականին հունվարի 21-ին հայրական տանը Պոլսի Սկյուտար թաղամասում։ Երկու օր անց հունվարի 23-ին հուղարկավորության օրը այդ թաղամասը բազմամարդ էր, այդպիսի հուղարկավորություն ժամանակակիցների վկայությամբ Պոլիսը դեռ չէր տեսել մինչև Դուրյանը և Դուրյանից հետո էլ չտեսավ։ Պատկերացրեք, 4000 մարդ խռնված Սկյուտարի փողոցներում, մասնավորապես Դուրյանի տան առաջ, հիմնականում հայ երիտասարդներ, որոնք պաշտամունք էին տածում Դուրյանի պոեզիայի հանդեպ, շատերը չէին ճանաչում, չէին տեսել պատանուն, բայց մամուլում հրապարակված նրա բանաստեղծություններից արդեն սիրում ու պաշտում էին Դուրյանին, եւ այդ նրանք բոլորը հավաքվել էին սիրելի բանաստեղծին վերջին հրաժեշտը տալու։ Հավանաբար քիչ գրողներ կան, որոնց ճակատագիրն այնքան տխուր լիներ, որքան Պետրոս Դուրյանինը։ Նա հեռացավ կյանքից 21-ը չբոլորած։ Հեռացավ երազելով իր տաղերի փոքրիկ ժողովածուի արև տեսնելը։ Հեռացավ նույնիսկ առանց լուսանկար ունենալու։ Այնուամենայնիվ, քիչ գրողներ կան, որոնք այնքան պաշտված լինեն, որոնց հետմահու ճակատագիրն այնքան յուրովի երջանիկ լինի, որքան Պետրոս Դուրյանինը։ Տասնամյակներ շարունակ Սկյուտարի ազգային գերեզմանատանը Դուրյանի շիրիմը դարձել էր ուխտատեղի։ Տղաներն ու աղջիկները նրա նվիրական գերեզմանի մոտ են շշնջացել առաջին սիրո երդումները։ Ծերունիներն ու երիտասարդները երկյուղած համբույր են դրոշմել բանաստեղծի մահարձանին, մարմանե տապանաքարը ծածկվել է սքանչացումի այսպիսի տողերով. «Պաշտելի հիշատակիդ, ով Դուրյան նվիրական։ Արցունքս եւ հառաչանքս հիշատակիդ, ո պաշտելի իմ Դուրյան։ Հանգիր ի շիրմաց պարծանք քերթողաց, Պետրոս Դուրյան, հանճար մեծ, պսակ քերթողաց հայոց»։ Հավիտենական են Պետրոս Դուրյանի ստեղծագործությունները, նրա քնարական անմահ գլուխգործոցները, եւ խոհափիլիսոփայական, եւ սիրային, եւ մարդկային տրամադրությունների զանազան հոգեվիճակների արտահայտություն հանդիսացող նրա շքեղ բանաստեղծությունները մեր գրի, մեր գրականության անմահ փառքերից են։ Այսուհետ մեծանուն քնարերգուի Պետրոս Դուրյանի շիրիմը հայրենիքում նույնպես վստահաբար կդառնա ուխտատեղի ու անցորդներին կպատմի դուրյանական սիրո գեղեցիկ պատմությունը։ Բույլ մը նայվածք, փունջ մը ժպիտ, քուրա մը խոսք, դյութեց իմ սիրտ։ Thank you.